Հարգելի գործընկերներ, վերջերս մեծ աղմուկ հանեց համացանցում տարածված Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի մի որոշման նախագիծ, որով մասնավորապես առաջարկվում են անընդունելի և տոտալիտար ռեժիմների, ինչպիսիք օրինակ Հյուսիսային Կորեան է, հարիր որոշակի կարգավորում էր։ Մասնավորապես նախատեսվում է, որ ինտերնետ տրամադրող ընկերությունները, ինտերնետ հասանելիության ծառայություն մատուցող ընկերությունները պետք է այսուհետ պահպանեն հետևյալ տվյալները. բաժանորդի նույնականացման պայմանագրի համար, բաժանորդ ֆիզիկական անձ հանդիսացող բաժանորդի դեպքում անուն ազգանունը, իրավաբանական անձի դեպքում անվանումը, բաժանորդի ինտերնետային IP հասցեն պորտի համարը, հեռախոսահամարը, ինտերնետ հասանելիության ծառայության օգտվելու սկզբի և ավարտի ժամը, օգտագործված կապի տեսակը, ինչպես նաև էլեկտրոնային փոստ օգտագործելու դեպքում բաժանորդի նույնականացման համարը, ֆիզիկական անձ հանդիսացող բաժանորդի դեպքում կրկին է անազգանունը, բաժանորդի IP հասցեն, էլեկտրոնային հասցեն, հաղորդակցության ուղարկման կամ ստացման ամիս ամսաթիվը։ Այս ամեն ինչով փաստորեն, հարգելի գործընկերներ, մեր պետական մարմինները որոշել են, որ մեզ բոլորիս պետք է վերահսկեն։ Ցանկացած պահի, երբ մենք մտնենք ինտերնետ, ստանանք ինչ-որ մեկից որևէ նամակ, այդ ամենը պիտի պահվի ինչ-որ տեղ, երկու տարի ժամկետով, որը բնավ լավ չէ, նամակ ուղարկողի հասցեն է պահվում, որը նույնքան անթույլատրելի է, որքան նամակը։ Եվ եթե իր արդարացումների մեջ համապատասխան հանձնաժողովը ասում է, որ կոնտենտը չենք պահում, շատ կներեք, այս պահված ինֆորմացիայով հնարավոր է նաև կոնտենտը վերականգնել։ Եվ որպես արդարացում նշվում էր նաև, որ միջազգային որոշակի փորձ կա այս ուղղությամբ, մասնավորապես Եվրոպական Խորհրդարանի և Խորհրդի 2006 թվականի մարտի 15-ի 2006-24 ԵՀ կանոնակարգը, բայց մոռացել են երևի նշել, որ 15 թվականի ապրիլի 8-ին Եվրոպական դատարանի որոշմամբ այն ճանաչվել է հակասող ԵՄ-ի հիմնարար իրավունքների և ազատությունների կոնվենցիային։ Կոչ եմ անում մեր պատկան մարմինների նման քայլի չգնալ, որովհետև սա առաջին հերթին վտանգելու է երկրում ռազմավարական կարևոր նշանակության ճյուղ համարված բարձր տեխնոլոգիաների ոլորտի զարգացմանը։ Եվ ես չեմ կարող կարծում, որևէ խոշոր ընկերություն այս ոլորտի կցանկանա մուտք գործել մի երկիր, որպես որտեղ ամբողջ ինտերնետ տրաֆիկը նման անթույլատրելի կերպով ցանկանում են վերահսկել։ Կոչ եմ անում կառավարությունը հնարավորինս արագ սեղմ ժամկետներում վերանայել այս որոշումը և հրաժարվել նման տոտալիտար երկրներին հարիր մոտեցումներից։ Շնորհակալ եմ։